այսօր մանուկների մոլորակը տոնական է։ Տոն է, որովհետև մեր հայոց բանակի, մեր անպար զինվորների տոնն է։ Հիշել նրան սխրագործությունները մեծարելու փառաբանել, ոչ թե մեկ օր տոնորեին, այլ մշտապես յուրաքանչյուրի սպարտն է։ Բանակը, զինվորներն ու հայրենիքը մշտապես աշակերտներիս ուշադրության կենտրոնում են։ Դպրոցականները ոչ միայն գիտեն հայոց բանակի ստեղծման պատմությունը, դրա փուլերը, գիտեն թե որքան կարևոր էր բանակը կազմավորման տարիներին և որքան կարևոր է հիմա։ Հայ բանակը հայ ժողովրդի անվտանգության միակ ու հաստատուն երաշխավորն է։ Հունվարի 28-ը հայկական բանակի կազմավորման տարեդարձն է։ Այս տոնը հպարտությամբ է նշում թե Սփյուռքում, թե Հայաստանում։ Հայազգը գիտի, որ պայքարը չի ավարտվել և շարունակվելու է։ Այդ ինչ ես նկարում։ Նոյս ծաղիկներ ու թիթեռներ։ Ավելի լավ է, ինչպես տանկ ու ինքնաթիռ նկարես։ Բոլորը կտեսնեն, որ ուժեղ ես։ Ոչ, ինձ ավելի շատ դուր են գալիս ծաղիկներն ու թիթեռները։ Մայրիկս ասում է, որ դրանք մեզ բարի են դարձնում։ Իսկ իմ հայրիկը զինվոր է։ Նա ասում է, որ մեզ պաշտպանելու համար տանկ, ինքնաթիռ, զինվոր ու ռացիան է անհրաժեշտ։ Ծաղիկներին ու արևին է։ Այո։ Թիթեռներին ու թռչուններին է։ Բոլորին։ Հարիկս ասում է, որ մենք բոլորս մեզ տան զավակներ ենք և այդ տան անունն է Հայաստան։ Մեր արևը, երկինքը, ծաղիկներն ու թիթեռները պաշտպանել է պետք։ Այ հենց դա է անում իմ հայրիկը։ Ուրեմն զինվոր նշանակում է պաշտպան։ Այո, նա ուժեղ է, ազնիվ, համարձակ, և մեծանամ զինվոր եմ դառնալու։ Ես էլ եմ ուզում ուժեղ ու համարձակ լինել, ես էլ եմ զինվոր դառնալու։ Տղաներն են զինվոր դառնում, ավելի լավ է, դու շարնակիր, արև նկարես, իսկ ես կդառնամ զինվոր ու կպաշտպանեմ քեզ ու քո արևը։ Բայց չէ, որ դրա համար պետք է շատ սովորես։ Իհարկե։ Իսկ կարելի է ես էլ սովորեմ։ Կարելի է, հայրենիքի բանակի ու զինվորների մասին պետք է բոլորն իմանան։ Հայրիկս ասում է, որ ուժեղ լինելու համար պետք է իմանալ հայրենիքի պատմությունը, ճանաչել քաջերին, սովորել ռազմական գործը, պաշտպանել մայրիկներին ու քույրերին։ Ինչ հետաքրքիր է, իսկ իմ մայրիկներ ասում է, որ պետք է սիրել և օգնել եղբայրներին և հայրիկներին, միշտ նրանց կողքի լինել, համոզված եմ, որ այսպես շատ երեխաներ ուզում են հայրենիքը պաշտպանել։ Լավ, արիդ նկարելը թողնենք և գունավոր թղթերով մեր երագույն դրոշը պատլաստենք։ Ուխ, ինչ լավ բան մտածեցիր, մեզնից փոքր երեխաներին էլ կպատնենք մեր դրոշի գույների և նրանց նշանակության մասին։ Դե ինչ է սկսենք, մեզ անհրաժեշտ է երեք գույնի թուղթ, կարմիր, կապույտ, ծիրանագույն։ Դրանք պետք է կտրատել ու անկյունաձև։ Ահա կարմիրը, կարմիր գույնը խորհրդանշում է հայ ժողովրդի պայքարը, ստոնեական ավատքի, Հայաստանի անկախության ու ազատության համար։ Իսկ կապույտ գույնը խորհրդանշում է հայ ժողովրդի ապրելու կամքը, խաղաղ երկրի ներքո։ Նարնջագույնը խորհրդանշում է հայ ժողովրդի առաջական տաղանդը և աշխատասիրությունը։ Հայկական բանակ։
Նկարեցի մի մեծ արև, կապույտ երկինք, կանանչ տերև, մի աղավնի, ճերմակ, ճերմակ, մի քարե տուն, մի կանանչ բակ, մի լավ քույրիկ, մի լավ մայրիկ, մի լավ հայրիկ, իսկ վերջում էլ մի քաջ զինվոր, որ պահպանի այդ բոլորը գիշեր ու զոր։ Քայլում են նորից վեհ դրոշի տակ, մեր զինվորների շարքերը շիտակ, շողում է սուրը զինվորի ձեռքին, զենքը լռում է զինվորն է երգում, լսի զինվորին իմ փոքրիկ տղա, խաղաղ աշխարհում բուզը վառ խաղա, այս ուրախոր զենքով է եկել, քայլ զինվորների երգով է եկել, երբ ծիծաղում ես դու մանուկ կիմժիր, ծիծաղը փրկող զինվորին հիշիր։ Ես մաղթում եմ զինվորներին առողջ, առողջ, ուժեղ, առողջ լինեն, ուժեղ լինեն, մեր սանուդով, մեր ձոլը պաշտպանեն, ուժեղ լինեն, չհիվանդանան, թուրքերին են ենց բան, են ենց անեն, որ ասեն թուրքերը լավ, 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 ու մաշնշարը բերեն հետ։ Սիրելի զինվոր, շնորհավորում ենք քո տոնը, շնորհակալ ենք քեզ, որ պահպանում ես մեր հայրենիքը։ Շիլի զինվոր, ես քեզ ցանկանում եմ, որ դու առողջ մնաս եւ պաշտպանես մեր հայրենիքը։ Ես գիտեմ, որ դու մեր խաթր ես պաշտպանում մեր հայրենիքը։ Ուզում եմ, որ դու շուտ վերադառնաս քո հայրենիք եւ քո ամենակարևորը ընտանիքդ։ Եվ միշտ հիշիր, որ ես քո կողքին կանգնած եմ։ Սիրելի զինվորներ, շնորհավորում եմ ձեր տոնը, մաղթում եմ ձեզ առողջություն, որ միշտ ամուր պահեք հայրենիքը, սով եմ կաղոտել եք Երևանը, ես ձեզ նվիրում եմ մի գեղեցիկ երգ։ Արագածի փեշի տակ, երգելով գարնան, դու ծաղկում ես իմ քաղաք, իմ նոր Երևան, դու ծաղկում ես իմ քաղաք, իմ նոր Երևան, շպիտով ենք զարդարում ուզումքուներան, որ միշտ լինի աշխարում երազ Երևան, որ միշտ լինի աշխարում երազ Երևան, շատ ճամփաներ դու անցար քարե քարավան, լույսի լույսի ծով դարձար նայում ես գարնան, լույսի լույսի ծով դարձար նայում ես գարնան։ Սիրելի զինվորներ, շնորհավորում եմ ձեր տոնը, լինեք առողջ, ուժեղ և մեր հողերը պաշտպանեք, մինչև ես էլ մեծանամ, քար զինվոր դառնամ։ Սիրելի զինվորներ, լինեք երջանիկ, ուժեղ լինեք, հաղթեք ծնամիներին։ Ես շնորհավորում եմ զինվորների տոնը և ցանկանում եմ դառնալ առողջ, առողջ, ուժեղ և ունենամ անվտանգ ծառայություն։ Ես սիրում եմ հայ զինվորին, որովհետև մեր բանակն է պաշտպանում թշնամիներից։ Հայոց բանակի քաջարի զինվորներ, շնորհավոր ձեր տոնը, ձեզ ամփորձանք ծառայություն և զինվորական նվաճումներ ենք մաղթում, մենք ձեզ հետ ենք հոգով և մտքով, քազի մեր մանուկներից խաղաղ և անհոգ մանկության համար ձեզ ենք պարտական։ Սիրելի զինվորներ, շնորհավորում եմ ձեր տոնը, ուզում եմ, որ միշտ ուրախ լինեք, միշտ աշխարհում խաղաղություն լինի։ Սիրում եմ ձեզ զինվորներ, հպատառվա հայ զինվոր, շնորհավորում եմ քո տոնը։ Ապրիլյան պատերազմից հետո զինվորների մասին, ապրիլյան պատերազմից հետո զինվորների հանդեպ վերաբերմունքը դպրոցներում ավելի է լավացել, մենք հիշում և ճանաչում ենք մեր զինվորներին։
Շնորհակալություն, որ ապրում ենք Հայաստանում և որ մեր սահմաններն ապահով ձեռքերում են։ Երեխաներ, եթե ուզում եք դուք էլ մասնակցել մանուկների մոլորակի նկարահանումներին, ապա զանգահարեք հետևյալ հեռախոսահամարով 091 817 804